Հայ իրականության մեջ ամենաարդիական ու ցավոտ թեմաներից մեկը Ելենա Արշակյանի նոր հերոստասերիալում պատմություն արտագաղթի մասնատված ընտանիքի ու առանց ծնողի մեծանալու հոգեբանական բարդությունների մասին։ Ես չեմ խանգարի։ Մհերին կվիրահատեն, կսպասենք ձմեռն անցնի ու գարնանը կգանք։ Այս հերոստասերիալում խոսելու ենք արտագաղթի մասին, խոսելու ենք այն հոգեբանական բարդությունների մասին, երբ որ ընտանիքում առաջանում են, երբ որ ծնողները կամ ծնողներից մեկը բացակայում է ընտանիքից։ Պատմության հիմքում իրական դեպքեր ու դեմքեր են, հերոստասերիալի պրոդյուսեր Ելենա Արշակյանը պատմում է, երբ ու ինչպես որոշեց խոսել հենց արտագաղթի մասին։ Մի քանի ամիս առաջ Արմենիա հերոստահայկերությունը պատվիրակությամբ գտնվում էր Գերմանիայում, Քյոլն քաղաքում, որտեղ մենք մասնակցում էինք համագումարի, հենց կոնկրետ սերիալների հետ էր կապված։ Այդտեղ մենք տարբեր հայ ընտանիքների հետ հանդիպեցինք, մեր ծանոթ ընկերներին հանդիպեցինք ու պատմությունը, որը ձեզ ներկայացնում ենք, հենց այդ եկել այդտեղից։ Սցենարի հեղինակը Անահիտ Մխիթարյանն է, նկարահանումներ կլինեն և Հայաստանում, և Գերմանիայում։ Ամենակրտսեր դերասանուհին գլխավոր դերակատարներից մեկն է, ասում է իրավակ գործընկերները նկարահանման հրապարակում իրեն հասկանում են։ Իմ մաման ինձ հետ որ աշխատում է, շատ հեշտ է իր հետ, որովհետև դերասաններ կան, որոնց հետ չեմ կարողանում լավ շփվել, լավ դերակատար անել, որովհետև չեն հասկանում ինձ, չեն կարող իմ հետ խաղալ լավ, բայց օրինակ այս ամեն տարի գարնանը, այստեղ լավ դերասաններ կան ու ես իրանց հետ շատ լավ խաղում եմ։ Մեր տանից ոչ մի իր չմնաց ինձ, բայց չգիտեմ ինչ հրաշքով այդ շալը հայտնվել էր իրերիս մեջ ու մինչև հիմա ինձ հետ է։ Հերոսուհուն արդեն մեծ տարիքում կմարմնավորի Ռոմելա Սարգսյանը։ Դերասանուհին շեշտում է, առաջարկը ստանալուց հետո կասկած չի ունեցել, որ կհավանի և կերպարը, և խաղընկերներին։ Վստահություն կա թիմի հանդեպ արդեն։ Իրականում առաջարկը մի քանի օր առաջ եմ ստացել ու միանգամից համաձայնվել եմ, որովհետև ոչ մի կասկածություն էի, որ ամեն ինչ լավ կստացվի և ես ինձ նկարահանման հրապարակում լավ կզգամ և կերպարս լավը կլինի և հաջողությամբ կպսակվի այս համագործակցությունը։ Ֆիլմում գլխավոր հերոսուհու մոր կերպարում կներկայանա Լիկա Մեսրոպյանը, նրա խոսքով հիմա կերպարն իրենը դարձնելու փուլում է։ Ճիշտ իմ հակառակն է, ես ինքս շատ ուրախ, շատ կենս ուրախ մարդ եմ։ Դերասանուհի Մերի Հակոբյանը վստահ է սերիալը հեռուստադիտողին կգրավի առաջին րոպեներից, իսկ ինքը կներկայանա բացասական կերպարով ու ցույց կտա ինչու և ինչպես է ֆիլմում իր հերոսուհին դարձել հենց այդպիսին։ Ավելի դեպի բացասական գնացող կերպար ունի իր արդարացումներ, ինչի համար ինքը այդպիսին դառնում, և լավ դերասանը պետք է կարողանա ընդգծի այդ հատկությունները և իր արդարացումները։ Այդ իսկ պատճառով ես ամեն ինչ անելու եմ, որպեսի արդարացնեմ իմ հերոսուհուն շատ ոճային, թիթիզ, բաց սրտով նվիրված, բայց միևնույն ժամանակ իրենը ատամներով պահող։ Դերասան Գևորգ Գրիգորյանն էլ մեծ զգուշությամբ խոսեց կերպարի մասին, որ սցենարային որևէ գաղտնիք չհրապարակի։ Իմ կերպարը արտասահմանից է եկել, ապրել է արտասահմանում, հետո վերադարձել հայրենիք, երիտասարդ տղա ապահովված ընտանիքից, որ եկել է Հայաստան, ուղղակի հանգստանալու ու ընկերներին տեսնելու։ Հանգստացի ինչ ես անում։ Ամեն տարի գարնանը հեռուստասերիալը Արմենիայի եթերում կլինի հունվարի 31-ից։ Անիսողոյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։